Երիտասարդների արագահաս բարեխոս Սուրբ Սարգսի տոնն այս տարի նշվելու է փետրվարի 11-ին։ Ժողովրդական սովորության համաձայն նախորդող գիշերը նրանք, ովքեր ցանկանում են իրենց ապագա կողակցին տեսնել երազում, աղի բլիթ են ուտում։ Այս տեսը ևս իր առանձնահատկություններն ունի։ Տոնին բնորոշ է նաև փոխինդով մատուցարանը դնել տանտանիքին կամ պատշգամբին և սպասել Սուրբ Սարգսի զորավարի ձյու պայտի հետքին։ Տոնին ընդառաջ ամեն տարի հայ առաքելական եկեղեցին և հատկապես գուգարած թեմը միջոցառումների շարք է նախատեսում։ Այս ընթացքում սիրահարները աղոթում են Սրբին, որ իրենց աղոթքները հասցնի առաստված, ակնկալում տեսնել հրաշքներ սիրո երազանքն իրականացնող Սրբի միջնորդությամբ։ Միջոցառումների շարքը սկսվում է տոնին նախորեից, փետրվարի 10-ի երեկոյան ժամը 17:00-ին առաջնորդանիս Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում լինելու է «Հիշիր Արարչիդ երիտասարդությանը» տորերին թեմայով խոկում և միասնական աղոթք։ Մենք այս օրերի ընթացքում մշտապես մեր ուշադրության կենտրոնում երիտասարդներին ենք պահում և հենց խոկումը նվիրված է երիտասարդներին, նրանց հորդորելով իրենց կյանքի ընթացքում երիտասարդության օրերից սկսած ընդառաջ գնալ Աստծուն, իրենց կյանքի մեծ մասը նվիրել աստվածահաճո ընթացքին, ոչ միայն Սուրբ Սարգսի տոնին բարեխոսություն խնդրելու, այլ մտապես մեր կյանքի ընթացքում իբրև երիտասարդներ, իբրև պատաններ, իբրև մեծահասակներ խնդրել մեր սրբերի բարեխոսությունը։ Խոկման ընթացքում պատմվում են առակներ, քննարկվում են իրավիճակներ, երիտասարդները կիսվում են կարծիքներով, հոգևորականները տալիս են խորհուրդներ։ Մի շատ գեղեցիկ պատմություն կա, հինգտականում տեսնում ենք, որ երկու մարդի, Գենով և Եղիան մարմնով երկինք վերափոխվեցին, իրենք մահը չճաշակեցին։ Պատմում են, որ մի կիրակնորիա դպրոցում մի երեխա գնալով դասերի, երբ որ վերադառնում է տուն, մայրը ասում է տղաս, այսօր ինչ ես սովորել։ Ասում է ուսուցիչս, իսկ մի երիտասարդի մասին էր պատմում Գենով քանունով, ով ամեն օր առավոտյան տանից դուրս էր գալիս, Քրիստոս նրան ընդառաջ էր գալիս, և Քրիստոսի հետ ամբողջ օրը շրջում և անցկացնում էին, երեկոյան Քրիստոս երիտասարդին ուղեկցում էր դեպի տուն և թողնում էր իր հանգիստը, հանգիստ քունը վայելելու Քրիստոսի պաշտպանությամբ, և այսպես մինչև իր կյանքի վերջին օրը, երբ որ Քրիստոս պիտի իրեն երկինք տեղափոխեր, ասում է այդ օրը երկար ճանապարհ են անցնում, երբ որ Գենով կշրջվում և տեսնում է իր տնից շատ է հեռացել, ասում է Տեր Հիսուս, այլևս շատ եմ հեռացել, Քրիստոս ասում է ոչինչ, այլևս իմ տանը պիտի գիշերես։ Այդպես էլ մենք մեր երիտասարդներին հորդորում ենք, որ մշտապես իրենց կյանքի ընթացքում քայլեն դեպի Աստված, որ յուրաքանչյուր պարագայում դժվարությունների, փորձությունների մեջ Քրիստոս ինքը շտապի նրանց աջակցելու և իր օրհնությունը բերելու, և նաև այս ընթացքին, այս ճանապարհի ընթացքին մշտապես ունենում ենք մեր սրբերի բարեխոսությունը։ Իսկ Սուրբ Սարգսը իբրև մեր երիտասարդների բարեխոս, երիտասարդների արագահաս Սուրբ, շտապելու է մշտապես մեր խնդրանքները Աստծուն հասցնելու համար։ Սուրբ Սարգսի տոնին արդեն փետրվարի 11-ին ժամը 10:30-ին Սուրբ Եվան մահպատարակ կմատուցվի քաղաքի Սուրբ Սարգիս եկեղեցում, որի ավարտին կկատարվի նաև երիտասարդների օրհնություն։ Ավանդույթը ձևավորվել է Գարեգին II կաթողիկոսի քահակալության օրոք։ Պատարակի ընթացքում Սուրբ Սարգսի վարկը կարդալով տեսնում ենք այն մարդիկ, ովքեր պիտի մասնակցեն պատարակի և պիտի խնդրեն իր բարեխոսությունը, նրանց իղձերը և երազանքները պիտի շտապի կատարելու, այլ ոչ թե նրանք, ովքեր տաներում նստած պիտի աղի բլիթներ ճաշակեն, սպասեն Սուրբ Սարգսի օրհնությանն ու բարեխոսությանը։ Սուրբ Սարգսը հստակ մեզ հուշում է, որ բարեխոսությունները մշտապես կատարում են այն դեպքում, երբ որ մասնակցում ենք պատարակի, մեր մասնակցությունն ենք բերում աղոթքով և կարողանում ենք խնդրել։ Պատարակի ավարտին ժամը 12:00-ին Գուգարաս թեմի առաջնորդարանի բակում տեղի կունենա Սուրբ Սարգսի տոնին նվիրված համերգ միջոցառում, ներկաներին կբաժանվի քաղցրաբլիթ։ Ավանդույթի համաձայն արագահաս ճերմակ ձիով կգա և իր շնորհավորանքի խոսքը կհեղի խորհրդանշական Սուրբ Սարգսի զորավարը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավագյան, Մոլորակ։